Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր նույնտապանի մամուլի սրահում հյուրընկալենք ամուսարի հանգի շահագործմանը դեմ ակտիվիստներին։ Երիտասարդները այստեղ են, որպեսզի քննարկենք ապրիլի 12-ին Լիդիան ընկերության կողմից հերթական հաղորդագրությունը, որը տարածվեց։ Դատարանը պարտավորեցնում է ոստիկանությանը վերացնել ներխուժումը և ապահովել Լիդիանի ազատ մուտքը ամուսարի տարածք։ Խոսքը փոխանցենք Վազգեն Գալստյանին, Ջերմուկի բնակիչ ակտիվիստ։ Վազգեն, որքանով է համապատասխանում իրականությանը այս տեղեկատվությունը, թե սա կարելի համարել Լիդիանի հերթական ապատեղեկատվությունը։ Իրականում մի փոքր ճշգրտում կուզեի անել, որ մենք Ջերմուկ համայնքի բնակիչներ ենք, ակտիվիստ կամ բնապահպան տերմինների օգտագործումը համար մի փոքր ընդունելի չի, որովհետև այս պայքարը համայնքի պայքարն է բնապահպանների հետ միասին։ Իրականում պայքարը համայնքի բնակիչների ուժերով է կազմակերպված և ամբողջ համայնքի կողմից։ Ինչ վերաբերում է Լիդեն Արմենիայի տեղեկատվությանը, Լիդեն Արմենիան հետ իրար այդ հերթական ապատեղեկատվությունն է տարածել մոլորության մեջ գցելով հանրությանը և հատկապես իր ներդրողներին։ Մոլորության իմաստն այն էր, որ Լիդեն Արմենիան տարածած հայտարարությունը վերաբերում էր նրան, որ Ջերմուկ համայնքի բնակիչները փակել էին ճանապարհները և թույլ չեն տալիս, որպեսզի հանկարծ բերական գործնություն իրականացնեն, և մենք ավելի ճիշտ կլինի մի փոքր նախապատմություն ներկայացնել, որովհետև այն հաղորդագրությունը, որ տարածել է, մեկնաբանման կարիք ունի։ Աշնանը, երբ որ արդեն ծրտերն ընկել էին, մենք ուտկաններ բերեցինք, տեղադրեցինք ճանապարհներին, որպեսզի մեր համար տաք լինի այնտեղ, և Լիդիան Արմենիա ընկերությունը, կարծելով, թե դա իր տարածքն է, հայտ ներկայացրեց ոստիկանությանը, որպեսզի ոստիկանությունը ազատի այդ տարածքները այդ բուտկաներից։ Շատ կարևոր է նկատի ունենալ, որ Լիդիանը դիմել է ոստիկանությանը ոչ թե մարդկանց է տեղից հեռացնելու, այլ այդ բուտկաներն է տեղից հեռացնելու, վագոններն է տեղից հեռացնելու համար։ Եվ դատարանի կայացած որոշումը վերաբերում է ոչ թե մարդկանց, այլ վերաբերում է վագոններին, այսինքն գույքին է վերաբերվում, և ներխուժում տերմինը այս դեպքում հենց վերաբերվում է գույքին։ Դատարանի որոշումը հիմիկա արդեն որոշմանից առաջին կետում նշված է. Լիդիան Արմենիա ՓԲ-ի հայցը ընդդեմ ոստիկանության բավարարել, պարտավորեցնելով ոստիկանությանը վերացնելու հայցվորին սեփականության իրավունքով պատկանող նշված կոորդինատներով անշարժ գույքի կատարած ներխուժումները։ Բայց դատարանի այս որոշումը Լիդիանը վերցրել և ներկայացրել է, որ դատարանը պարտավորեցնում է ոստիկաններին, որպեսզի ոստիկանները մարդկանց այդտեղից դուրս հանեն, գույքը ամբողջությամբ դուրս հանեն և ապահովեն ազատ ելու մուտքը ամուսարի տարածք։ Այս ապատեղեկատվությունը չեմ կարծում, որ դիտավորյալ է, կարծում եմ, որ դիտավորյալ է, քանի որ իրենք ոչ միայն ներքին լսարանի համար սա օգտագործեցին, այլև թարգմանելով տարբեր լեզուներով տարածեցին և իրենց բաժնետերին գցեցին մոլորության մեջ։ Ինչի արդյունքում ես բաժնետոմսերը մի քանի անգամ բարձրացան բորսային շուկայում, և այս մանիպուլյացիոն խաղերի շնորհիվ իրենք որոշակի մեծ գումար, կարծում եմ, աշխատեցին հենց բորսային շարժերի վրա ազդելու միջոցով։ Սա այն միակ մանիպուլյացիոն գործընթաց չի Լիդիանի կողմից, որն իրականացնում է, Լիդիանին պաշտպանող մի քանի ֆեյք կայքեջեր կամ Facebook-ում, որոնք շատ մեծ լսան են ներգրավում գովազդային տեսահոլովակների հիման վրա, և կարծում եմ Սիրակն այդ մասին ավելի մանրամասն կխոսի, քանի որ այդ ապատեղեկատվության ալիքը, որը որ ստեղծում ու տարածում է Լիդիանը, և ներքին լսանի կառավարման համար է, և հատկապես իր բաժնետերին խաբելու համար է։ Շիրակ, լսենք ձեր մեկնաբանությունները։ Շիրակ Բունյաթյան, Ջերմուկի բնակիչ։ Նախ բարև ձեզ, ուզում եմ շնորհակալություն հայտնել Նոյան Տապանին, արդեն մի քանի անգամ անձեռնված հնարավորության համար, որ տրվում է արդյոք, որ մեր ձայնը ավելի լսելի լինի, ինչու՞ չէ նաև շնորհակալություն եմ հայտնում ողջ լրագրողներին, ովքեր կարող են ում աշխատանքի շնորհիվ այսօր մեր ձայնը ավելի լսելի է աշխարհում։ Ինչ վերաբերում է Լիդիանի վերջին օրերի առաջ հայտարարությանը, կասեմ, որ դա ինձ համար այնքան էլ զարմանալի չէր, քանի որ ես այդպիսի բան արդեն մենք տեսել էինք, ուրեմն օգոստոսի 27-ին, երբ որ Լիդիանը փորձում էր ներխուժել տարածք, այսպես ասեմ, իր աշխատակիցների հետ միասին, այդ օրը նրանք տեսչական մարմնի թուղթը բերել ներկայացնում էին իբրև կառավարության որոշում եզրակացություններից մեկը, սենց օդում արագ թափահարելով,
ներկայացնում են իբրև կառավարության որոշում, բա տեսեք մենք ունենք կառավարության որոշումը եւ պիտի մտնենք տարածք աշխատելու։ Այսինքն այս դեպքը շատ նման է մյուսին, դա գործելա ոչ ուղղակի։ Ինչ վերաբերում է, ասենք, համացանցում այսօր այդ տեղի ունեցող այդ ամեն ինչին, ես ավելի շատ կարծում եմ, որ բացի, ասենք, մեծ աղմուկ առաջացնելուց իրանք նպատակ ունեին նաև համայնքում այս հայտարարությունով ստեղծեն ինչ-որ խառնաշփոթ, այսինքն հույս ունեն, որ ունեն համակիրներ, կառաջանա ինչ-որ լարվածություն նորից, բայց վստահ կարամ ասեմ, որ իրանց այդ ժամանակին ունեցած համակիրները բնակչության կազմում կամ հիմի մեր կողքին են, այսինքն հայրենասեր մարդկանց կողքին են, կամ ուղղակի նիտրալ են, չեզոք դիրք են գրավել, այսինքն այդպես համայնքում պետքան էլ այդպես բուրըն չընդունվավ այդ հայտարարությունը, էլի։ Բայց այդ կարևոր մեջբերում պետք է անել, որ Լիդիան Արմենիայի հրապարակած տեղեկությունը ընդմիսն է, որ դատանի վճիռը վերջնական է եւ բողոքարկման ենթակա չի։ Վճիռը դուք չեք։ Այն դեպքում, ես տեսել եմ, ինքս կարդացել եմ, դուրս եմ գալիս, դատանը ասում կա։ Այնտեղ հստակ նշված է, որ վճիռը բողոքարկման, վճիռը ուժի մեջ է մտնելու հայտարարումից 1 ամիս հետո, 1 ամսվա ընթացքում ոստիկանությունը իրավունք ունի դա բողոքարկման ենթարկել թե վերակնիչ վարչական դատարան։ Փաստացի այնպես չի, որ այդ որոշումը ուժի մեջ մտած է, այնպես չի, որ հենց այդ ոստիկանները գալի են կամ դահակում գալի այդ բուտկաները տեղաշարժի, իրականում բուտկաները եթե նույնիսկ տեղաշարժելու էլ լինի, 1 կամ 2 մետր այսքան կամ այնքան պետք է դնի։ Դա մեր համար ոչ մի իմաստ չկա, էլի, այս որոշման մեջ կամ այս աժոտաժի մեջ, որը լիդիան առաջացրել է։ Կան բացարձակ անհետեթ մի իրավիճակից, սարքել է մի հսկայական մեծ պատմություն ու ներկայացնում է դա որպես իրենց հաղթանակ։ Եթե այսպիսի անհետեթություններն իր համար հաղթանակ են, ինչ ասեմ, հանկարծն բերական կազմակերպությունն ավելավ է զբաղվի ֆիլմ արտադրությամբ։ Եթե բանախոսներին հարցեր ունեք, տվեք, որից հետո լսենք նաև Ահարոնին, կամ Ահարոնին էլ լսենք, ինչ կավելացնի։ Նախոսում եմ ասեմ, որ Ահարոն Ադիբեկյան։ Հայ կները։ Երբ որ ոստիկանները եկան ուսումնասիրելու տարածքը, թե իրականում այդտեղ ներխուժում կա թե ոչ, իրենք տեսան, որ այդտեղ ոչ մի նշան, արգելող նշան Լիդիանի կողմից չի եղել, այսինքն չկա նշան, որտեղ ասի, որ տարածքը մուտք գործել է կողմնակի անձանց արգելումը, այսինքն այդ մասով հենց ներխուժման հայցը թերի է, որովհետև ներխուժում իրականում այդտեղ չկա։ Ավելացնեմ նաև, որ այս 10 ամսվա ընթացքում անընդհատ կապալառուների հետ մենք առնչություն ենք ունեցել եւ հենց այդ իսկ պատճառով էլ մեր բուտկաները բերելուց դրել ենք այնպես, որպեսզի չխանգարի նրանց ելումուտքին, այսինքն մեծ մեքենաներ են ընդեղով գնացել եկել, որևէ կերպ նրանց մուտքը չի խոչ, մուտք ելումուտքը չի խոչընդոտվել։ Լիդիանային հայտարարություն, թե դատարանը հայտարարել է, որ պետք է չխոչընդոտենք իրենց հանք մտնելուն, իրենց պատկերացման հանք մտնելուն, դա այդքան էլ այդպես չի, որովհետև բուտկաները չեն, որ խանգարում են իրենց հանք մտնելուն, իրենց հանք մտնելուն խոչընդոտողները հենց ուղիղ ժողովրդավարությունն է, որովհետև 2018 թվականի հոկտեմբերին մենք ստորագրահավաք ենք կազմակերպել եւ 3000 ստորագրություն ենք հավաքել, այսինքն Ջերմուկ համայնքում 3000 մարդ, ավելի քան 80%-ը դեմ է Ջերմուկում հանքահարցունաբերությանը, դեմ է, որպեսզի ամուրսարը դառնա հանք, ուզում են, որպեսզի այն մնա սար, եւ ոչ մի դատարան, ոչ մի ընկերություն չի կարող այդ ստորագրությունները արհամարել եւ մտնել, չգիտեմ, այդ տարածքը, այսինքն այդ ստորագրություններն են հենց խոչընդոտողները, այդ 3000 մարդիկ են խոչընդոտողը, ոչ թե բուտկաները։ Իսկ այս մանիպուլյացիան ես եւս վստահ եմ, որ արված էր թե արտաքին ներդողների եւ թե համայնքում բնակչությանը խուճապի խառնաշփոթ ստեղծելու համար, որը ինչպես միշտ եղել է Լիդիանի մանիպուլյացիաների դեպքում, ելի հակառակ ազդեցություն ունենալու իր վրա, որովհետեւ արդեն ոչ բնակիչները, ոչ էլ ներդողները չեն հավատալ Լիդիանի այլևս ոչ մի տեղեկատվությանը։ Ես մի հարց ունեմ, էլի դուք ասում եք ցուցանակներ չկան, որտեղ, բայց փաստացի դուք տեղակայվել եք իրենց տարածքում, այսինքն ենք որոշում տարածքում են, չէ՞։ Մենք ճամփեզրին ենք տեղակայվել։ Ասեմ, որ ճարտարապետ տարածքին ինձ է պատկանում։ Չէ, նայեք, ճամփեզրի մոտ, ճամփեզրից սկսած մեր տեղեկություններով դա որոշակի պարզաբանման կարիք ունի, ճամփեզրից սկսած 7 մետրը միջև համարվում է համայնքի ճանապարհը, համայնքի տարածքը։ Իսկ մեր բուտկան 7 մետրից մի 3 մետր անցած է, այդտեղից սկսում է Լիդիանի տարածքը, այսինքն այդ մասով է միայն ներխուժում, եթե դա կարելի է ներխուժում անվանել։ Այդ դրա համար դուք տեղակայվել եք իրենց տարածքում,
Համայնքային տարածք։ Իսկ համայնքային տարածքում ձեզ ով է թույլ տվել, որ տեղակայվեք, ունեք ինչ որ աջակցություն կամ ինչ որ փաստաթուղթ կամ իրականում է կարելի է քննին այսպես պետք է դիտարկել համայնքը ամբողջ ներուժով ներգրաված է պայքարի process-ի մեջ բոլոր ընթացներում, հա, ժամանակագրությունից սկսած այնպես սկզբից, երբ որ համայնքի բնակիչները փակել են, մինչև հիմա այդ ամբողջ process-ը իրականացվում է համայնքի կողմից, եւ ավականի, եւ տեղի հյուրանոցները, եւ տեղի խանութպանները, եւ առաքիչները, եւ բնակչությունը, ամբողջ process-ի մեջ ներգրաված է ամբողջ համայնքը, եւ այդ մուտքեն ինչ-որ մեկի սեփականությունն է, ինքդ այդ համայնքը մենք զգում ենք այդ համայնքի այդ աջակցության այդ ներուժը, որ մենք դուրս ենք գրել պայքարի, եւ այդ համայնքի աջակցությունը մեր թիկունքում, երբ որ զգում ես, այդտեղ արդեն էական չի, հա, գործընթացը ինչքանով է մտնում այն տրամաբանության մեջ, որը որ լիդերն է առաջ մղում ներկայացնում, որովհետեւ եթե մեզ պետք է մեր պայքարը շարունակելու համար ստեղծել մեր համար կոմֆորտ, մենք դա ստեղծում ենք, եւ դրա հնարավորությունը կա ջերմուկում։ Մեր պայքարի հաջողությունը ասում եմ նաեւ, որ ամբողջ համայնքում ցանկացած բան, որ ինչ որ մեզ պետք է, ցանկացած մարդ, որ տեսնում է մեզ ինչ որ բան պետք է, կամ տրամադրում է մեզ, կամ մենք կարողանում ենք վերցնել եւ ստանալ դա։ Այսինքն այստեղ համաձայնությունը համայնքի հետ այդ շատ բարձր, ավելի բարձր մակարդակի է գտնվում, ու այդ ամեն ինչը մենք նաև կարիք ունենք մեր իրավական դաշտում էլ ներկայացնելու, առաջ մղելու, որպես իրավունքը եւ օրենքը համապատասխանեն իրար։ Ներստակեցումն էլ անում, հա, դուք նշում եք տեղակայված այդ բուլկաները չեն խանգարում այն ժողովուրդը։ Հանք մուտք գործ է, այսինքն ժողովուրդն է ապրում ճանապարհը։ Փաստացի դա կարող ենք համարել էլի խոչընդոտում, չգիտեմ, դա նշված է, որ խոչընդոտ է, չէ՞։ Ուրեմն դատական ակտը վերաբերվում է գույքին։ Գույքին է վերաբերվում։ Սա գույքին է վերաբերվում։ Սա մարդկանց չի վերաբերվում, սա գույքին է վերաբերվում։ Լիդիան Արմենյան հայտը ներկայացրել է, ոստիկանության պահանջը ներկայացրել է գույքի վերաբերյալ, ոչ թե մարդկանց վերաբերյալ, եւ դատարանի վճիռը վերաբերում է գույքին, ոչ թե մարդկանց։ Այդ դեպքում ասենք, որ վճիռը հետո մեկտաբանում է, բայց իրենց գայքում էլ առաջացել է թեմա։ Իսկ եթե գույքը դուք տեղաշարժում եք ինքներդ, ենթարկում եք այդ որոշմանը, ի՞նչն է փոխվում։ Եկե դու մնում եք, չէ՞, այսպես թե այնպես։ Այսինքն ցայլեր դեպքում, եթե հարկ լինի, դուք ինքներդ կվերացնեք այդ գույքը, որպեսզի այսպես ասեմ, նախև առաջ, երբ որ սեպտեմբեր ամսին էր, կարծում եմ, որ ոստիկանությունից եկել էին եւ ասում էին, որ Լիդիան ասում է, որ սիրա տարածքն է, երբ որ մենք հիմնավորել ենք, թե ինչի համար չենք անում գույքը, այսօր հանել եք նշանակի, որ մենք սեպտեմբեր ամսին սխալ ենք, այսինքն մենք կարծել ենք հիմնավորենք այսպես, նախ մենք այնտեղ հանդիպել ենք մի ցուցանակի, որի վրա գրած է եղել բարի գալուստ ամուրսար, ուրիշ ոչինչ, ուրեմն այն կարծում եմ այն ինչը, որ արդեն վայս չի կարելի ինքն թույլատրելի, այսինքն այս տարածքում մենք չենք համարում, որ փակել ենք Լիդիանի ճանապարհները, մենք փակել ենք ամուսար տանող մուտքերը, այսինքն մեր խաղ ակցիայի արդյունքում փակվել են այդ մուտքերը, սրանք տարբեր են, որտեղ փակ ճանապարհների դեպքում այնտեղ ընդհանրապես շարժ չի կարելի լինի, իսկ երբ որ կապալարները հեռացնում են իրենց տեխնիկան, իրենք առանց խոչընդոտների հեռացնում են, մենք չենք խոչընդոտում իրենց։ Այսինքն կարևորը այն է, որ եթե մենք կարացել ենք հիմնավորենք այնպես, որ ոստիկանության համար բավարար է եղել, որ ինչի չենք այդ 2 մետրը տանում ենք, ու այսօր տանել արդեն մի տեսակ մեր անցած քայլին այնքան էլ չի բռնում։ Քանի վագոնի մասին է խոսքը։ 2, թե 2։ 1-2 ընդհանրապես դա է առիթի եղել, իսկ ունենք 3 post, 2-ը այտենց վիճելի տարածքի հարցը է, էլի։ Կամ ասենք այսօր Լիդիանը տես տարածքների է բաժանում, ասենք իրանք երբ որ հայտարարում են օրինակ արփագետի վրա ազդեցություն չի լինելու եւ այլն, երբ որ արդեն խոսել են դրա մասին, կավաճեր են լսվում արփագետ, իրենք հայտարարել են, որ ընդհանրապես արփագետի վրա ազդեցություն չի լինելու, չէ՞, բայց մենք ունենք ֆիքսած, թե ոնց են, ասենք, արփագետի ափին իրենք խողովակաշար անցկացնում, այսինքն մեր համայնքային տարածքում Լիդիանի աշխատակիցը այդ դեպքում ինչ գործ ունի, ինչ խողովակաշար անցկացնում, մենք գիտենք ինչ խողովակաշար անցկացնում, այսինքն շրջանցում է ձկնաբուծարանի ջուր վերցնելու տեղը, որպես եթե հանգարց վտանգներ լինի, ռիսկեր լինեն, ձկնաբուծան ձկները վայր չգնան, այդ տնտեսությունը չդժգոհի, կրած վնասների փոխածություն չուզենա կամ ուղղակի աղամուկ չբարձրանա։ Փաստացի Լիդիանն ամեն ինչ անում է, որպեսզի իր
այստեղ իր ենթակայության տակ գտնվող միջոցների օգնությամբ եւ ֆեյք օգտատերերի օգնությամբ տարածի ապատեղեկատվություն եւ փորձի խեղաթյուրել այն ամբողջ պայքարի բովանդակությունը, որը այս պահին իրականացվում է։ Ես երկու փաստ եթե թույլ կտաք բերեմ, իրենք երբ որ կառավարությունը նոր երկրորդին է ուզում սկսել Լիդիանի հետ, որպեսզի հասկանային իրավիճակը, իրենք ամենուր ներկայացնում են, թե օրական $500,000 վնաս են կրում։ Այն դեպքում, երբ որ դատարան դիմել էին Ջերմուկ համայնքի բնակիչներին պահանջում էին կրած վնասի փոխհատուցում, և հաշվարկի մեթոդոլոգիան, որ ներկայացրել էին դատարան, $87,280 մասն էր խոսքը օրական։ Այն դեպքում, երբ որ ամենաբարձր մակարդակով վարչապետին այդ թվում ներկայացնում են, թե իրենք օրական $500,000 վնաս են կրում, կամ ասենք իրենց նախկին գործունեության մեջ թաքցրած որոշակի տվյալներ ունեն, որ ենթադրենք տարեկան հաշվետվությունների մեջ ներկայացնում են, թե սոցիալական ծրագրերի ինչքան իրականացրել տարեկան, մասնավորապես 2014 թվականին ներկայացրել են, որ 130 միլիոն դրամի սոցիալական ծրագրեր են իրականացրել համայնքում և հարակից բնակավայրերում, Լիդիան Ամուրսյան հարակից բնակավայրերում։ Այն դեպքում, երբ որ կարծում եմ իմաստ չկար թաքցնել լույս հիմնադրամի փոխանցված 122 միլիոն դրամը, և հանգիստ կարող են իրենք դա ներառել իրենց տարեկան հաշվետվությունների մեջ, բայց լույս հիմնադրամի հաշվետվությունից դա մենք կարողացանք դուրս հանել։ Այսպես էլ լիքը մանր բաներ կան, որոնք Լիդիանը թաքցնում է, որպեսզի այդ տեղեկատվությունները դուրս չգան, կամ տարածում է տեղեկատվություն, որոնք իրեն են նպաստ իրեն են և չեն ներկայացնում իրականությունը։ Նա պարզ ինտերնետով կարող է հանգիստ նայել, հա իհարկե, բայց դրանք ժամանակավոր բաներ են, ասենք օրինակ իրանք նույնիսկ ձմեռացման ժամանակ, երբ որ մենք թույլ ենք տվել, որ կապալառուն մուտքը գործի ձմեռացման համար, այնտեղ ասենք որպեսզի գույքը չփչանա, իրանք էլի այտենց ուրիշ ձև էին ներկայացրել, էլի մի քանի օր այտենց բորսայում բարձրացավ, հետո այտենց երբ որ ֆունդամենտ չկա, թե ինչի համար է բարձրացել, օրերի ընթացքում, այսինքն այս անգամ 20%-ով բարձրացել է, բայց հենց էդ էլ է հետարքի Շիրակը լավ հիշեցրեց, որ երբ որ Լիդիանին մենք թույլ տվեցինք, որպեսզի ձմեռացման աշխատանքները իրականացնի, սա նաև նշան է նրա, որ մենք համայնքի բնակիչներով չենք պայքարում Լիդիանի դեմ, մենք պայքարում ենք հանքարդյունաբերության դեմ, և Լիդիանին շատ հանգիստ թույլ տվեցինք, որպեսզի ինքը բարձրանա և իր հսկայական առողջության տեխնիկան սարից իջեցնի ներքև, որպեսզի ձմեռվա պայմաններում չքայքայվի, չվերանեն ամեն ինչ, ինչ որ իրենք ունեն։ Եվ երբ որ մենք թույլ տվեցինք, որպեսզի կապալառուն բարձրանա ձմեռացման աշխատանքները իրականացնի, Լիդիանն անմիջապես տեղեկատվություն տարածեց, թե մարդիկ հասեք, եկեք, արդեն մենք աշխատանքներ սկսել ենք, տեսեք ոնց ենք աշխատում, տեսեք ինչ նախապատրաստում են գարնանը շինարարական, նախապատրաստում են գարնանը շինարարական աշխատանքներին, բացարձակ իրականության չհամապատասխանող տեղեկատվություն, որը էլի արժ որսեմ իրենց արժեքների բարձրացման վրա։ Իսկ նախորդ հաղորդագրությունը, որ տարածել էին եղանակների տակացման հետ կապված, ինչ որ վտանգներ եղան։ Ուրեմն ես ճիշտ ասած հենց դրան եմ ուզում առադառնալ, ուրեմն արդեն գարուն է, Ջերմուկում ճիշտ է մի քիչ ուշացումով է գարունը գալիս, մեր մոտ նոր է գալիս, ամուսարում դեռ չի եկել, անցած անգամ այստեղ էլ խոսեցինք այդ մասին, որ Լիդիանը պատասխանատվությունը դրել էր կառավարության վրա, ցնհալի հետևանքով ինչ կլինի, իրենք պատասխանատվություն չեն կրում, հիմնավորելով, որ ճանապարհները փակ են եղել և իրենք չեն կարողացել միջոցներ ձեռնարկել, ուրեմն այսպես ասեմ, հուլիսի 6-ին Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ մենք բոլորս էլ այդտեղ ներկա ենք եղել, երբ որ Փաշինյանը հարցրեց, թե հանքի մոտ քանի տոկոսն է պատրաստ, Հայկ Ալյանը ասաց, որ 90%-ը պատրաստ է, ու ասենք այստեղ հարց առաջանում, եթե ասենք հանքը շինարարական կողմն է 90%-ով պատրաստ է, որտեղ են այդ ջրհավակը, այսինքն դու կառուցում ես հանք, բայց չկան այնտեղ ջրհավակ ավազաններ, չկան կանխարգելիչ միջոցներ շրջակայմիջավայրի վրա, այսինքն եթե հուլիսի 6-ին արդեն 90%-ը պատրաստ էր, այսօր ինչի մենք պետք է կանգնենք փաստի առաջ, որ ամուսարից ձնհալի ջրերը պիտի գան ու մարդկանց ասենք ինչ-որ վնասներ պատճառել, սպասելի է, շուտով իմ կարծիքով կլինի ասենք վնասներ, չգիտեմ ինչ չափի, բայց համայնքի բնակչությունը հաստատ պատասխանատվությունը տեսնում է Լիդիանի վրա։ Իսկ մայիսին արդեն հանձնաժողովի եզրակացությունը հնարավոր է լինի, ինչ եք անելու ընդհանրապես ձեր քայլերի մասին։ Այս հարցին ես պատասխանեմ, եթե տղերքը ավելացնելու բան ունենան ասեմ, ուրեմն մենք
վերջերս ասենք տեսանք, որ Փաշինյանը ելույթի ժամանակ ասաց, որ ինքը շմագը եւ վեսակը ցույց է տվել բնապահպանության նախարարին եւ հարցրել է, որ դու այս շմագով եւ վեսակով երաշխավորում ես անվտանգ շահագործում, նա ասել է չէ, այսինքն եթե մեր երկրի բնապահպանության նախարարը երաշխիք չի տալիս այս ծրագրին, մենք լինելով Ջերմուկ համայնքի բնակիչ, ոնց կարանք ասենք հանգիստ նստել միջազգային կազմակերպությունների, ուրեմն միջազգային կազմակերպության հետ կապված, այսպես ասեմ, միջազգային կազմակերպությունը ես ինքս տեղյակ չեմ կոնկրետ ինչ պետք է ստուգի, ինչ կամ որ ասենք հայտարարվում է ջրերի վրա ազդեցությունը ստուգվելու, բայց ամուսարի խնդիր է, ինքը բազմաշերտ խնդիր է, այսինքն այնպես չի, որ մարդիկ դուրս են եկել մենակ ջրերի վրա ազդեցության համար պայքարի, մենք բազմիցս անդրադարձել ենք, որ ասենք ամուսարում հանկարծունաբերությունը և տուրիզմին, և զբոսաշրջությանը, և հանքաջրաբուժական առողջարանին, և գյուղատնտեսությանը, և մարդու իրավունքների կոպիտ ոտնահարումը, որտև առանց ասենք Ջերմուկ քաղաքի բնակչության կարծիքը հաշվի առնելու, սուր եկել են սոցիալ-տնտեսական վիճակը փոխելու. Այսինքն ստեղ մենակ այնպես չէ, որ սարում կամ թիթեռ կամ էլ ջրերի վրա ազդեցություն ունի, դրանք էլ են կարևոր, մենք մեր երկրի հետ կապված ամեն ինչը կարևորում ենք, բայց եկեք ասենք սա ուժով չնայենք, էլի որ մենակ ջրերի վրա ազդեցություն ունի։ Համեմատած ձեր շրջանական ինչ կարելի է ասել։ Մեր խնդիրը միայն բնապահպանությունը չի, որ ասում ենք համայնքի բնակիչները ու չեն կուզում հանդես գալ որպես բնապահպաններ կամ ակտիվիստներ, այնտեղ ստեղ է տարբերությունը։ Մենք համայնքի բնակիչներ ենք և հանրային լսումների ինստիտուտը Հայաստանում չպիտի գրի ձևական բնույթ։ Եթե այս իրավիճակին եկել հանգել են նրա պատճառով, որ հանրային լսման ինստիտուտին ոչ ոք բավարար ուշադրություն չի դարձրել, և հանրային լսումն ինչի համար է, որպեսզի հաշվի առնեն բնակության կարծիքը, մոտեցումները և դիրքավորումը, եթե ոչ ոք հաշվի չի առել, այլ ճիշտ հաշվի են առել, գիտեն, որ Ջերմուկը հենց հանքարդյունաբերության ծրագրի հենց ամենասկզբում արդեն իսկ կամ հակառակ դիրք ուներ հանքարդյունաբերության նկատմամբ, և դա հաշվի առնելով Ջերմուկում ուղղակի հանրային լսում չհասկացրեցին, բայց դա չի նշանակում, որ իրենք կարող են խուսափել այդ հանրային կարծիքից կամ հանրային ճնշումից։ Հիմա իրանք Ջերմուկցիները չեն ուզում, հա, իրանք հաստատեցին ավարտի ստորագրավակով ցույց են տվել, որ չի ուզում, դա ասենք այսօր պոստում կանգնողների համար դա ավելի մեծ հիմք է, ու ասենք այսօր մենք վստահ ենք, որ լավ հետազոտման դեպքում հաստատ լիքը խնդիրներ կան, մենք լինելով սովորական շարքային քաղաքացի, երբ որ ասենք որոշ չափով ուսումնասիրում ենք Լիդիանի շմագը և բսակը, այնտեղ տեսնում ենք, օրինակ ասենք Կեչուտը չի ճանաչվել ազդակիր համայնք, բայց Կեչուտի խմելու ջրի աղբյուրների հետ կապված նշացա, որ ասենք հանքարդյունաբերության դեպքում, շահագործման դեպքում այնտեղ աղբյուրների ասենք ջրի քանակը նվազելու է, այսինքն եթե ազդակիր չի, ոնց է ասենք լիքը տենց աբսուրդներ կա, էլի, այսինքն եթե ճիշտ ուսումնասիրվի այդ տվյալ կազմակերպության կողմից, մենք վստահ ենք, որ էլ կարիք չի լինի ինչ-որ ավելորդ լարվածության հետագա։ Ոնց է ճիշտ ձևակերպել, ես ձեզ եմ ասում, Ջերմուկցիները դեմ են ուղղակի հանքին, թե Ջերմուկցիները չեն ուզում, որ բնակիչները պատասխանատու։ Ուրեմն այն ստորագրահավաքի պահը, որ այդքան շեշտում ենք, մենք այնտեղ չենք ստորագրահավաքի ինքում, պատեքստը չի եղել, որ Սևանին վնասա կամ չգիտեմ օդին վնասա, ջրին վնասա, մենք տեղացիներ ենք, մեզ առաջ հաշվի չեն առել, մեր կարծիքը հաշվի չեն առել ամենասկզբում, ի սկզբանե, հիմա մենք իդրա պատասխանը հիմա մենք ենք տալիս, եթե մենք պետք է որոշենք, թե մենք ինչ միջավայրում ենք ուզում ապրել։ Անկախ փորձակնության արդյունքներից մենք ասում ենք, մենք տեղացիներ ենք, բնապահպաններ չենք, գեոքիմիկներ չենք, հազարատ միջազգային կազմակերպություն կարողա ասի, գիտեք ինչ, օգտակար է թույնը ձեզ, թող թույնը գնա Սևան, բայց մենք միևնույնը չենք ուզում, որ հանք լինի Ջերմուկի մոտակայքում։ Մենք ոչ մի ընկերություն, միջազգային ընկերություն չի կարա մեզ մեր տեսածից հակառակ ապացուցի։ Այսինքն պայքարը շարունակվում է, դուք մնում եք դիրքերում և ցանկացած նմանատիպ հաղորդագրություն, որ լինի, պատրաստ եք հակադարձելը։ Եթե լրագրողները այլևս հարցեր չունեն, շնորհակալություն հայտնենք տղաներին Ջերմուկից այստեղ հասնելու և գալու մեզ իրավիճակը ներկայացնելու համար, և ցանկացած պահի պետք լինելու դեպքում նորից կհանդիպենք, և լրատվամիջոցներին դուք կտաք արդեն ստույգ տեղեկատվությունը։